Նոյեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը ընդհանուր առմամբ խաղաղ է եղել, բնակավայրերում պահպանվել է հարաբերական հանգիստ, սակայն լուսադեմին թշնամին վերսկսել է գործողությունները և Սմերջ կայանքից կրակ բացել Մարտունի և Շուշի քաղաքների ուղությամբ բարեբախտաբար տուժածներ չկան, բնակավայրերում մյուս բնակավայրերում իրավիճակը հարաբերական հանգիստ է, այս մասին հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը, բարև ձեզ, 5-րդի ուղիղ եթերում աշխատ տանքն է սկսում օրագիրը, մի քանի նորություն լսենք մամուլից։ Հրապարակը գրում է քառորյա լռությունից հետո պաշտպանության բանակը 3 հայտարարեց հայրենիքի պաշտպանության համար մխվող մարտերում նահատակված ևս 11 զինծառայողի անուն։ Սակայն մինչև այդ մասին հայտնելը թերթը հարցում էր արել պաշտպանության նախարարություն, հետաքրքրվելով թե արդյոք վերջին 4 օրերին հայկական կողմը զոհեր չի տվել, ոչն է պատճառը, որ 4 օր զոհերի մասին ինֆորմացիա չի տրամադրվում։ Իդենտիֆիկացիայի խնդիր կա, ՊՆ-ից փոխանցել էին թերթին, բանն այն է, որ սոցիալական ցանցերում ակտիվ քննարկումներ կան, որ հնարավոր է այլևս ամենօրյա ռեժիմով չհայտնվեն զոհերի մասին։ Հանրության շրջանում հուսահատական տրամադրություններ չձևավորելու նպատակով, նշում է թերթը, հիշեցնելով, որ պաշտպանության բանակը մինչև այժմ հաղորդել է 1172 զոհի անուն, իսկ մինչև օրս զոհվել է 45 խաղաղ բնակիչ, կան չճշտված դիակներ, դրանց հետ կապված իդենտիֆիկացիոն գործողություններ են ընթանում։ Ժողովուրդը գրում է Նիկոլ Փաշինյանը շաբաթ առավոտյան դիմել էր Պուտինին անհապաղ խորհրդակցություններ սկսելու խնդրանքով, սահմանել աջակցության տեսակներն ու չափը, որը Ռուսաստանը կարող է հատկացնել Հայաստանին իր անվտանգության ապահովման համար, հիմք ընդունելով Հայաստանի ու Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունները և բարեկամության, համագործակցության ու փոխադարձ աջակցության մասին 97 թվականի պայմանագիրը։ Ռուսաստանի ԱԳՆ-ն էլ հայտնել էր, թե կօգնեն Երևանին, եթե բախումները տեղափոխվեն միջապես Հայաստանի տարածք։ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը թերթի կարող էր դիմել Ռուսաստանին նաև հղում անելով այլ պայմանագրերի, մինչդեռ Հայաստանը նախընտրել է առավել սահմանափակ աջակցության համար դիմել, իսկ Ռուսաստանի արձագանքը համահունչ է եղել, այդ պայմանագրերի թվին է դասվում Հայաստանի ու Ռուսաստանի միջև 95 թվականին կնքված Հայաստանի տարածքում ռուսական ռազմականի մասին պայմանագիրը, որը հետագայում 2 անգամ ենթարկվեց փոփոխ և ընդլայնվեցին ռուսաստանյան ռազմակայանի խնդիրները, նախատեսելով, որ այն բացի Ռուսաստանի շահերի պաշտպանության գործառույթից Հայաստանի զինված ուժերի հետ համատեղ ապահովում է Հայաստանի անվտանգությունը ողջ սահմանով, նաև այն, որ ռուսական կողմը աջակցում է ժամանակակից ու համատեղելի սպառազինությամբ ռազմական տեխնիկայով Հայաստանին ապահովելու գործին։ Երկրորդը 2016 թվականին ստորագրված Հայաստանի ու Ռուսաստանի միջև Հայաստանի զինված ուժերի և Ռուսաստանի զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման մասին համաձայնագիրն է, որը նախատեսում է Հայաստանի զինված ուժերի և Ռուսաստանի զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման ստեղծում տարածաշրջանում ռազմական անվտանգության ապահովման համար։ Ընդ որում, այդ համաձայնագիրը նախատեսում է, որ ագրեսիայի անմիջական սպառնալիքի դեպքում կազմավորվում է միացյալ խմբավորման ռազմական կառավարման մարմինը, հիշեցնում է թերթը։ Փաստը գրում է, որ լինելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր, Ռուսաստանը փորձում է առավել չսրել իրավիճակը Արցախյան հակամարտության գոտում և հասնել հրադադարի հաստատման, որից հետո խնդրի կարգավորման գործընթացն ամբողջովին կտեղափոխվի դիվանագիտական հուն։ Բայց Թուրքիան ադրբեջանական բանակի վերահսկողությունն իր ձեռքը վերցնելու և հակամարտության գոտում ահաբեկիչների կենտրոնատեղի դարձնելու միջոցով Ռուսաստանին փորձում է հունից հանել։ Իսկ երբ Ռուսաստանը սկսի կտրուկ քայլեր ձեռնարկել, Թուրքիան հնարավորություն կստանա արդեն պաշտոնապես զորք տեղակայել Ադրբեջանում և այնտեղ մշտական ռազմական ներկայություն ապահովել ռազմաբազայի տեսքով, այնպես որ իրավիճակը շատ նուրբ մոտեցում է պահանջում Ռուսաստանի կողմից ձեռնարկվելիք քայլերի հարցում, և պատահական չէ, որ Հայաստանի վարչապետի ԱԳՆ-ի խողովակով նախագահ Պուտինին ուղված նամակի շուրջ Ռուսաստանի ԱԳՆ-ից ստացված պատասխանից շատ չանցած Բաքու շտապեց Թուրքիայի արտգործնախարար Չավ
Çavuşoğlu-ն ու կրկին հայտարարեց, թե իրենք մինչև վերջ Ադրբեջանի հետ են։ Թուրքիան չի կարող չանհանգստացնել այն, որ Ռուսաստանը հայտարարում է Հայաստանին աջակցելու մասին, սակայն բավական հատկանշական է, որ մեր հանրության ներսում Ռուսաստանի գործողությունների հետ կապված տարաբնույթ մեկնաբանություններ կան ըստ այդմ տարբեր շրջանակներ, անկախ այն հանգամանքից, թե իրենք որքանով են տիրապետում իրավիճակի նրբություններին, փորձում են խորովել լուծություններ իրականացնել, որոնք շատ հաճախ կարող են նաև հակառուսական տրամադրություններ առաջացնել։ Հայաստանում հակառուսականության ամրապնդումը բխում է Թուրքիայի շահերից ու դա թուրք-ադրբեջանական տանդեմի վաղը մի երազանքն է եղել։ Այնպես որ այստեղ չափազանց զգուշավոր ու նուրբ մոտեցում է հարկավոր։ Ընդհանրապես հակառուսական տրամադրությունների առաջացումը բացարձակ չի բխում Հայաստանի շահերից։ Կարևոր է գիտակցել, որ թուրքական սպառնալիքի վտանգի խորացմանը զուգահեռ Ռուսաստանը իրավիճակից բխող բոլոր անհրաժեշտ քայլերը կձեռնարկի, ինչի մասին դիվանագիտական լեզվով ոչ մեկ անգամ բարձրաձայնվել է, նկատում է թերթը։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր միջազգայնագետ ամերիկյան հարցերով փորձագետ Սուրեն Սարգսյանն է, որի հետ զրուցելու ենք հեռավար։ Շնորհակալ եմ, Սուրեն, մեզ միանալու համար։ Շնորհակալ եմ։ Սկսենք թերևս առավոտյան, այսինքն ավելի ուշ երեկոյան ստացված տեղեկությունից։ Վիեննայում ահաբեկչություն է տեղի ունեցել, սա սպասելի էր, կարելի է ասել, հաշվի առնելով այն զարգացումները, որոնք ընթանում են մեր տարածաշրջանում, հաշվի առնելով ահաբեկիչների ակտիվությունը Արցախյան պատերազմում եւ այն հայտարարություններն ու ահազանգերը, որոնք այս օրերին հնչեցին, եւ ահա փաստորեն Փարիզից հետո, Ֆրանսիայից հետո, այլ քաղաքներից հետո հիմա էլ Ավստրիան եւ Վիեննան, նախ ինչպես է գնահատում այս ամենը եւ սա ինչ կարող է նշանակել, ու արդյոք ինչ որ բան կարող է փոխել Արցախյան պատերազմում միջազգային հանրության վերաբերմունքի ու արձագանքի տեսանկյունից։ Ընդհանուր առմամբ վերջին շաբաթների կամ նույնիսկ ամիսների ընթացքում ահաբեկիչների բավականին մեծ, այսպես ասենք, ռոտացիա է տեղի ունենում Սիրիայից դեպի Լիբիա, Պակիստանից դեպի Ադրբեջան, հետո Լիբիայից սիրական ահաբեկիչների տեղափոխում դեպի Ադրբեջան, եւ բնական է, որ այս ամբողջ ռոտացիայի ընթացքում տարբեր ահաբեկիչներ ունենալով նաեւ իրենց օրակարգը փորձելու են այդ օրակարգը տարածել նաեւ այլ տարածաշրջաններում, այսպես ասեմ, եւ բնականաբար Հայաստանն ու Արցախը միակ տեղը չէ, որտեղ որ հարցակումներ են իրականացվել եւ իրականացվելու այս ահաբեկիչների կողմից։ Բնականաբար Եվրոպան նույնպես հայտնվելու էր նրանց թիրախում, ասեմ ավելին, այդ նույն ահաբեկիչները, ում համար սկզբունքային հարց չէ, փողով են նրանք այստեղ չէ կռվում Արցախի եւ Հայաստանի դեմ, բայց Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի նկատմամբ ունեն իրենց հատուկ վերաբերմունքը, բացասական բնականաբար թշնամական վերաբերմունքը, եւ դա իր նաեւ արդյունքն է տվել թեկուզ հենց Միացյալ Նահանգների վրա, որովհետև գիտեք, Բաքվում Միացյալ Նահանգների դեսպանությունը կոչ արեց իր քաղաքացիների այցելելու տարբեր վայրեր, զերծ մնալ, ընդհանրապես զգուշ լինել Ադրբեջանում, որովհետև հստակ տեղեկություններ կան ահաբեկչության նախապատրաստման հետ կապված։ Սա հենց այդ նույն process-ների հետևանքն է, նույն process-ների արդյունքն է, եւ եթե Սիրիացի ահաբեկիչները կամ Լիբիացի կամ Լիբիայում գտնվող ահաբեկիչները կամ Պակիստանցիները մոտակայքում չունեին ամերիկյան դեսպանությունում դեմ կարելի է հարցակել, ապա Բաքվում նրանք հայտնվում են, եւ բնականաբար առաջին թիրախներից մեկը լինելու են ամերիկյան եւ տարբեր եվրոպական երկրների դեսպանությունները։ Այնպես որ այս ամեն ինչը փոխկապակցված է, այս ամեն ինչը ունի իր տրամաբանական բացատրությունը եւ շղթան։ Եվ այս իրավիճակը կարող է ինչ որ կերպ փոխել միջազգային հանրության թերևս իներտ արձագանքը այն ամենին, ինչ տեղի է ունենում Արցախում։ Դե տեսեք, միջազգային հանրության արձագանքը Վիեննայի դեպքերին կամ Փարիզի դեպքերին շատ ավելի մեծ էր, շատ ավելի լայն էր, շատ ավելի, այսպես ասենք, ոգևորված էր, քան այն ինչ որ տեղի ունենում Հայաստանում։ Իրականում, եթե նայենք մի քիչ ավելի, այսպես ասենք, տրամաբանության տեսանկյունից, եթե նայենք նույնիսկ մի քիչ պրագմատիզմի տեսանկյունից, շատերին ձեռ է տալիս, որ այդ ահաբեկիչները գան եւ ինչ որ տեղ պատերազմական գործողությունների մասնակցեն, լինեն դրանք Սիրիայից, լինեն դրանք այլ տեղերից, որտեղ ավելի լավ է ուղարկեն իրենք այլ տեղեր, քան այդ ահաբեկիչները մնան իրենց երկրներում եւ կռվեն իրենց երկրներում ների տարածքում, այդ առումով բնականաբար շատերին է ձեռ տալիս, որպեսզի ահաբեկիչները բուն երկրների, որտեղ որ ձևավորվել են, այդ երկրների տարածքից դուրս գան եւ պայքարեն այլ երկրներում, ջախջախվեն այլ երկրներում, այնպես որ այստեղ այդ նրանց պրագմատիզմը նույնպես աշխատում է։
Հասկանալի է, եւ արդեն խոսենք ամերիկյան ընտրություններից, այսօր Միացյալ Նահանգները նախագահ է ընտրում եւ հետաքրքիր իրավիճակ կա, կարծես թե բուքմեյքերները այսպես շանսերը ավելի շատ կարծես դեպի Բայդենին են, հա, տալիս, բայց միևնույն ժամանակ 2016 թվականի իրավիճակն էլ այդպիսին էր, երբ Քլինթոնի շանսերն ավելի շատ էին գնահատվում, բայց հաղթեց Թրամփը։ Ինչ ունենք այսօր Միացյալ Նահանգներում եւ այս ընտրությունների ազդեցությունը ինչպես կարող է ազդել մեր տարածաշրջանի զարգացումների վրա, մասնավորապես Արցախյան հիմնախնդրի եւ կոնկրետ բուն այս պատերազմի վրա։ Նաև ձեզ հետ իմ զրույցներում առիթ ունեցել եմ ասելու, որ Դոնալդ Թրամփը բավականին լուրջ շանսեր ուներ վերընտրվելու համար, եւ երևի մինչեւ 3-4 ամիս առաջ ավելի վստահորեն էի պնդում, որ Թրամփը լուրջ շանսեր ունի, ավելի շատ շանսեր ունի վերընտրվելու համար, քան ուներ ընտրվելու համար, բայց իրավիճակը շատ արագ սկսեց Միացյալ Նահանգներում փոխվել, եւ հիմա Թրամփի հաղթանակը ուղղակի հերոսություն կլինի, որովհետեւ նախ շատ լուրջ պայքար է գնում, շատ սուր պայքար է գնում, եւ ցավոք սրտի Թրամփի համար այն նահանգներով, որոնք մշտապես քվեարկել են հանրապետականների օգտին, շատ նեղ է, այսպես ասենք, մրցակցությունը, թվերը շատ մոտ են, համարը 50-50 հարաբերակցությամբ են տվել։ Օրինակ Տեքսասը, որ հանրապետականների համար մշտապես եղել է ամենահուսալի տեղերից մեկը, այս բարիդրությամբ բավականին, այսպես ասենք, ճոճվող կամ տատանվող նահանգի տպավորություն կարծես թողնի, եւ սա բնականաբար նման դեպքերում իհարկե սրանք լուրջ դժվարություններ են ստեղծում հանրապետականների համար։ Հետո հիշեցնեմ, որ սա ոչ միայն նախագահի ընտրությունն է, այլ նաեւ ներկայացուցիչների պալատի ընտրությունը եւ սենատի 1/3 ընտրությունն է։ Սա նշանակում է, որ լուրջ ընտրական պրոցեսներ են եւ միայն նախագահով չէ պայմանավորված ընտրությունները։ Ինչևէ, իհարկե կենտրոնական դերում շարունակում է գտնվել նախագահ Թրամփը եւ նախին փոխնախագահ Բայդենը։ Այստեղ մրցակցությունը շատ լարված է, չափազանց լարված է, նույնիսկ ասի ավելի լարված է, քան Քլինթոնի եւ Թրամփի պարագայում, որովհետեւ կարծես բոլոր կողմերը ուժերի գեր լարվածությամբ ամեն ինչ ներդրել են հաղթանակի համար, թե Թրամփը եւ թե բնականաբար Բայդենը, շատ սկզբունքային պայքար է, կարծես թե ամենալարված պայքարն է Միացյալ Նահանգների պատմության մեջ։ Ես նման լարվածություն չեմ հիշում, ճիշտն ասած, ոչ Միացյալ Նահանգներում, ոչ էլ նույնիսկ այլ պետություններում, որպեսզի այսպիսի լարվածություն լինի, այսպիսի մրցակցություն լինի։ Հիմա շանսերից եթե փորձենք խոսել, տարբեր բնականաբար հաշվարկներ կան, կա տարբեր հարցումներ կան, տարբեր թվեր կան, որոշ թվեր ասում են, որ Թրամփն է հաղթելու, բնականաբար որոշներն էլ ասում են, որ Բայդենն է հաղթելու։ Այս պահիդրությամբ, եթե միջինացված ենք նայում թվերին, միջինացված թվերով մոտարապես 8-8.5%-ի տարբերությամբ Բայդենը առաջատար է։ Այստեղ Նահանգների նախընտրական տրամաբանությունը հաշվի առնելով, ինչպես նաև Միացյալ Նահանգների ընտրական համակարգի առանձնահատկությունները հաշվի առնելով, կարելի է տեսնել, որ միգուցե Բայդենը նույնպես ավելի շատ ձայն հավաքի, քան Թրամփը, ինչպես եղավ Հիլարի Քլինթոնի պարագայում, որտեղ Հիլարի Քլինթոնը 3 միլիոնով ավել ձայն հավաքեց, քան Դոնալդ Թրամփը, բայց հաշվի առնելով նախընտրական, այսինքն ընտրական համակարգի առանձնահատկությունները, ընտրիչների ձայների քանակով հաղթեց Թրամփը, ով ավելի շատ ձայներ հավաքեց, քան Հիլարի Քլինթոնը։ Հիմա այդ նույն խնդիրը, կարծում եմ, այստեղ կարող է լինել, այսինքն popular votes կոչվածով ավելի շատ ձայներ կարող է հավաքել Բայդենը, բայց ընտրիչների, ուրեմն ընտրության արդյունքում կարող է Թրամփ ավելի շատ ձայներ հավաքել եւ Պարոն Սարգսյան, մեր հայրենակիցների, Ամերիկայի հայ համայնքի դերակատարությունը ինչպիսին է այս ընտրություններում, և արդյոք նրանց ձայնից կարող է կախված լինել ընտրությունների ելքը։ Չեմ կարծում, որ կախված լինի ընտրությունների ելքը որպես այդպիսին, բայց մի շատ կարևոր առանձնահատկություն կա այս բայդրությամբ հայ համայնքի այն ձայներն են կարևոր, որոնք բնակվում են ոչ թե Կալիֆոռնիայում, Մասաչուսեթսում, Նյու Ջերսիում եւ Նյու Յորքում, այլ ենթադրենք Ֆլորիդայում, այս փոքր համայնքները հիմա ավելի շատ վճռորոշ ձայն կարող են ունենալ, քան Կալիֆոռնիայի, ենթադրենք, 1 միլիոնանոց հայկական համայնքը, որովհետեւ Կալիֆոռնիան մշտապես ընտրել է դեմոկրատներին, համարվում է դեմոկրատական, ուրեմն, նահանգ, եւ նույնիսկ եթե մեր ամբողջ հայ բնակչությունը գնա այնտեղ ընտրի հանրապետականին, դա մեծ ազդեցություն չի ունենա այդ ընտրության արդյունքների վրա, որտեղ Կալիֆոռնիան մշտապես ընտրել է, ուրեմն, դեմոկրատական կուսակցությանը, թե նախագահի պաշտոնում, թե հիմնականում մեծապես ընտրել է նաեւ ներկայացուցիչների պալատում եւ սենատում, ինչու է Կալիֆոռնիան համարվում է դեմոկրատական նահանգ։ Հայ համայնքը մեծ հաշվով, եթե գնահատենք, երկու մասի է
բաժանված, մի մասը աջակցում է Թրամփին, մի մասը աջակցում է Բայդենին, այնպես որ միանշանակ կողմնակալություն, այսպես ասենք, հայկական համայնքի մոտ դիրքորոշում չկա, եւ պատճառները տարբեր են, բայց նորից եմ ասում, որ այս անգամ վճռորոշ կարող են լինել ոչ թե 1 միլիոնանոց Կալիֆոռնիայի հայ համայնքը, այլ ասենք 20-30 հազարանոց Վիսկոնսինի, չգիտեմ, Ֆլորիդայի կամ այդպիսի ուրեմն փոքր չափ ունեցող համայնքները։ Հասկանալի է, պարոն Սարգսյան, ամերիկան այս պատերազմի, արցախյան պատերազմի առաջին շաբաթներին կարծես թե պասիվ հետևողի դերում էր, իհարկե որպես Մինսկի խմբի համախաղաղ երկիր այդ շրջանակի գործունեության մասին չէ խոսքը, այլ որպես կերտերություն Միացյալ Նահանգների, ապա մենք տեսանք ակտիվություն, ինչը շատ փորձագետները, այդ թվում նաև դուք սկզբում պայմանավորեցիք հնարավոր նախընտրական տրամադրություններով, և հետաքրքիր միտք եմ հիշում, դուք գրել էիք, որ հիմա կարևոր է, որ Միացյալ Նահանգները չխանգարի այն գործընթացին, որը սկսել է Մոսկվան։ Մենք լսեցինք Օբրայանի հայտարարությունը այն մասին, որ Միացյալ Նահանգները կոնսուլտացիաներ է սկսում տարածաշրջանում սկանդինավյան խաղապահների տեղակայման հետ կապված, իսկ Ռուսաստանից հնչեց հետևյալ հայտարարությունը, որ իրենք տեղյակ չեն, թե ինչի մասին է խոսքը, մանրամասներին ծանոթ չեն։ Հիմա ինչ ունենք արցախյան կարգավորման առումով, երկու զուգահեռ գործընթացներ, թե ինչ, ինչպես եք կարծում։ Տեսեք, ի սկզբանե բնականաբար նախընտրական տրամադրությունները Միացյալ Նահանգներում առաջատար էին, այսինքն առաջին տեղում գտնվում էին այն տրամադրությունները, որոնք փոխկապակցած էին ընտրությունների հետ, այսինքն հայտարարությունները գալիս էին սովորաբար նախընտրական ուրեմն թող ու բողի մեջ, եւ հենց նախընտրական նպատակներ էին հետապնդում, բայց իհարկե սա չէր կարող անընդհատ շարունակվել, որովհետեւ ընտրություններով այս Միացյալ Նահանգները մեր տարածաշրջանում հստակ շահեր ունի, եւ այդ շահերը սպասարկելու համար ունի որոշակի գործիքակազմ։ Բնականաբար այդ գործիքակազմը այնքան չի, այդ ազդեցությունը այնքան չի, որքան, եւ այդ լծակները այնքան չեն, որքան որ Ռուսաստանը, բայց ամենայն դեպս Միացյալ Նահանգները այստեղ շահեր ունի, եւ եթե նկատեցիք առաջին մի քանի օրերին, բնականաբար ինչպես դուք ինքներդ նշեցիք, այդքան էլ ակտիվ արձագանք չկար, հետո սկսեցի որոշակի ակտիվ նկատվել, եւ ակտիվություն նկատվեց մի պահի, երբ որ արդեն այդ ամենը շատ ավելի, այսպես ասենք, ակտիվ էր թվում, քան շատ ավելի ակտիվ էր թվում, քան նախընտրական process-ը, այսինքն սա նախընտրական process-ի տրամաբանությունից մի փոքր դուրս եկող ակտիվություն է, եւ հենց այդ ակտիվության արդյունքում էր, որ արդեն խոս գնաց խաղապահների մասին։ Գիտեք, որ խաղապահների տեղակայումը ամենակարևոր եւ ամենաբարձ խնդիրներից մեկն է, որ այսօր դրված է ընդհանրապես բանակցային սեղանին, որքան բարդ է Արցախի խնդրի կարգավորումը, այդքան է բարձր այդ խաղապահների տեղակայումը, եւ Միացյալ Նահանգները ըստ էության հայտարարության հանդես եկան, որը կարծես թե համաձայնեցված չէր Միսկի խմբի համանախագահաների հենց այդ մատնանշված Օբրայանի հայտարարությունը անվտանգության հարցերով նախագահի խորհրդականի, որը վերաբերում էր սկանդինավյան երկրներից, ուրեմն տեղափոխվող կամ այստեղ տեղակայվող խաղապահների կամ այլ տեսակի մի խոսքով զորախմբի հետ, անունը կարևոր չի այս պայդրությամբ, եւ այս հայտարարությունը գալիս էր Վաշինգտոնից կարծես թե չհամաձայնեցված ձևով Մոսկվայի հետ։ Իսկ ինչ վերաբերում է Մոսկվային աջակցելուն, ապա ամենասկզբում ես կարծում եմ Միացյալ Նահանգները Ռուսաստանին աջակցել են եւ ասել են, ինչով կարող ենք մենք ձեզ կօգնենք այդ տարածաշրջանում խաղաղության հաստատման համար, եւ կարծես թե այդ տենդենսը պահվում է, որովհետեւ բոլոր սիգնալները, որ Վաշինգտոնից մեսիջները գալիս են, ի աջակցություն են գալիս Ռուսաստանի ջանքերի, ամենասկզբի մասին է խոսքը։ Հետո երբ որ տապալվեց առաջին ուրեմն փորձը, երկրորդ փորձը նույնպես Փարիզում տապալվեց, արդեն Միացյալ Նահանգները փորձեցին իրենք անել, եւ երբ որ նրանց երրորդ փորձն էլ տապալվեց, չափազանց կարևոր էր, որ այդ ընթացքում նաեւ Ռուսաստանից էին մեսիջներ գալիս, նաեւ նախագահի մակարդակով, որ հույս ունենք, որ Վաշինգտոնում որ ինչ-որ մի բան կստացվի հրադադար հաստատելու գործում, բայց դա էլ տապալվեց։ Ըստ էության մենք տեսանք մի իրավիճակ, երբ Միսկի խմբի համանախագահները գործեցին միասին, եւ մեկը մյուսին ոչ թե խանգարեց, այլ նաեւ լրացրեց։ Ես կարծում եմ ամենակարևոր ձեռքբերումն էր այս ձևաչափի համար։ Ահա, եւ նախագահական ընտրությունների ելքը ինչ կարող է փոխել Հարավ-Կովկասյան տարածաշրջանում ԱՄՆ-ի վարվող քաղաքականության մասով, որովհետեւ Թրամփը կարծես թե այդքան շատ ակտիվ չէր, եթե այնպես ստացվի, որ դեմոկրատները գան իշխանության, ինչ կփոխվի, եւ մի հետաքրքիր դիտարկում շատ փորձագետներ կարծում են, որ Հայաստանի իշխանությունները մասնավորապես Ռուսաստանին օգնության դիմելու առումով այդքան ակտիվ չեն, թեև նամակը
վարչապետի եղավ, այդ ծավալներով չի, ըստ նաև մամուլի գնահատականների, տարբեր պայմանագրեր կան, որոնց կարելի էր հղում անել, եւ փորձագետները կարծում են, որ կարծես Հայաստանի իշխանությունը սպասում է Միացյալ Նահանգներում ընտրությունների ելքին, հաշվի առնելով դեմոկրատների հետ որոշակի այսպես կոնտակտը, որոնք նրանք կարողացել են հաստատել ի տարբերություն հանրապետականների։ Տեսեք, Միացյալ Նահանգներում, եթե նախագահ են տրվում դեմոկրատ Ջո Բայդենը, սա չի նշանակում, որ Միացյալ Նահանգների քաղաքական ազդեցություն է ունենալու մեր տարածաշրջանի վրա կամ ընդհանրապես քաղաքականությունն է փոխվելու մեր տարածաշրջանի նկատմամբ, այդպիսի բան չի կարող լինել, Միացյալ Նահանգների հստակ շահերն ունի այստեղ եւ որևէ փոփոխություն չի լինի։ Միգուցե վերաբերմունքը մեր իշխանությունների նկատմամբ փոխվի, ես արդեն նշել եմ, որ միգուցե 1-2 բարձր մակարդակի հանդիպում տեղի ունենա, բայց իրականում չեմ կարծում, որ այստեղ փոփոխություններ կարող են լինել, ուրեմն քաղաքականության տեսանկյունից իր շահերը սպասարկելու է մեր տարածաշրջանում, մեր տարածաշրջանում իր համար կարևոր է բնականաբար Ռուսաստանին եւ Իրանին զսպելը, այս ուղղությամբ քաղաքականությունը շարունակվել է, Թուրքիայի նկատմամբ շարունակվելու է նույն քաղաքականությունը, այսինքն Միացյալ Նահանգներում Թուրքիային վերաբերում են որպես անառակ որդի, որը այսպես ասենք հեռացել է, բայց մի գեղեցիկոր հետ է վերադառնալու, դառնալու է ավելի հուսալի գործընկեր։ Մեր տարածաշրջանում էլ Վրաստանն ու Ադրբեջանը Միացյալ Նահանգների համար շարունակելու են մնալ ռազմավարական նշանակություն ունեցող պետություններ, ռազմավարական գործընկերներ, իսկ Հայաստանը բարձր առաջնահերթություն ունեցող պետության կարգավիճակով գործընկեր պետություն։ Այնպես որ ով է լինի Միացյալ Նահանգների նախագահ, Հայաստանի նկատմամբ կամ մեր տարածաշրջանի նկատմամբ քաղաքականությունը չի փոխելու, պրոհայկական գործողություններ առանձնապես չի անելու, միգուցե 1-2 քայլ անի, միգուցե Բայդենի խոստումը կատարի եւ ցեղասպանությունը ճանաչի, միգուցե 907-րդ բանաձևը շրջանցի, բայց այս ամենը նաեւ իհարկե մեր աշխատանքի արդյունքը պետք է լինի, ինքնաբերաբար ոչինչ չի լինելու։ Ահա, այսինքն նսին են այն հույսերը, որ դեմոկրատների հնարավոր հաղթանակով բարենպաստ ինչ-որ բան կլինի Արցախի հետ կապված, եթե դրանք կան այդպիսի հույսեր։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետև Միացյալ Նահանգները վերջին 30 տարիների ընթացքում իր դիրքորոշումը այս կոնֆլիկտի վերաբերյալ չի փոխել, մոտեցումները չի փոխել, սկզբունքները չի փոխել, եւ չեմ կարծում, որ Բայդենի գալով պետք է ինչ-որ բան փոխվի։ Ընդհանրապես Բայդենի արտաքին քաղաքականության մասին խոսելիս, նաեւ ուսումնասիրելիս նրա հայտարարությունները կամ նրա մոտեցումները այս կամ այն հայլ հարցի վերաբերյալ, կհասկանանք, որ բավականին մոտ դիրքորոշումներ ունի այն քաղաքականության հետ, այն քաղաքական գծի հետ, արտաքին քաղաքական գծի հետ, որ ուներ իր նախկին ղեկավարը, այսինքն նախագահ 44-րդ նախագահ Բարակ Օբաման։ Ինչ է սա նշանակում, որ մենք մոտարապես գիտենք, թե ինչպիսի քաղաքական գիծ է շարունակ Բայդենը, եւ մեծ հաշվով կանխատեսելի է նրա այս քաղաքական գիծը, ինչպես եւ Օբաման խոստացել էր շատ բաներ անել Հայաստանի կամ հայերի համար, նույն ցեղասպանության ճանաչումը, եւ դա տեղի ունեցավ, միգուցե նույնն էլ հենց Բայդենի հետ տեղի ունենա, այսինքն խոստումը տրվեց, իդեպ նաեւ հայ համայնքը հենց այդ պատճառով է, որ առանձնապես չի վստահում Բայդենին, որովհետեւ մեկ անգամ խոստումը տվել եւ խոստումը չի կատարել, եւ եթե նկատել եք, հայկական կազմակերպությունները որևէ մեկին այս ընտրությունների ժամանակ աջակցելու վերաբերյալ հայտարարություններով հանդես չեկան, հենց պայմանավորված դրանով, որ ոչինչ չէր խոստացել Թրամփը, իսկ Բայդենն էլ ինչ որ խոստացել է չէր արել։ Հասկանալի է, պարոն Սարգսյան, ընդհատենք զրույցը, մի քանի նորություն լսենք եւ շարունակենք։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանից 3 հրապարակը հետաքրքրվել է, թե հաշվարկ կա, թե որքան է մեզ վրա նստում պատերազմի յուրաքանչյուր օրը։ Չէ, որովհետև տրամաբանությունն այդպեսին չէ, մենք մոտավորապես գնահատական ունենք, մինչև տարեվերջ 0.8% լրացուցիչ ազդեցություն տնտեսական զարգացումների վրա։ Մեկ էլ լրացուցիչ 35 միլիարդ դրամ ավելի պակաս հարկ ստանալու ու 40 միլիարդ ավելի ծախսանելու, ասել է նա։ Այսինքն խոսքը ՀՆԱ-ի մեջ 0.8%-ի անկման մասին է։ Ըստ որոշ մասնագիտական հաշվարկների, պատերազմի 1 օրը մեզ համար արժե մոտ $30 միլիոն։ Ընդամենը 5 օր առաջ վարչապետը ՊԵԿ նախագահի հետ աշխատանքային հանդիպումից հետո հայտարարել էր, որ տարվա կտրվածքով բյուջեի վերանայված պլանի շուրջ 40 միլիարդ դրամի գերակատարում ենք սպասում, եւ դա բացատրել էր նրանով, որ պատերազմի ընթացքում հարկ վճարողների վարկագիծը էականորեն փոխվել է։ Նաց տնտեսական բարդ իրավիճակին նրանք ավելի պարտաճանաչ են դարձել։ Թերթը հարցնում է, մնում է պարզել, թե ում ասացն է ճիշտ՝ ֆինանսների նախարարի, թե վարչապետի։
Իրատեսը գրում է, 3 խորհրդարանը սկսեց 2001 թվականի բյուջեի նախագծի քննարկումները, ու մինչև պաշտոնյաները երկրի ֆինանսատնտեսական թիվ 1 փաստաթղթում առկա անորոշությունները բացատրում էին ռազմական իրավիճակով, պետք է նկատել, որ մինչև այդ էլ մեկ այլ անտեսանելի թշնամի, կորոնավիրուսը, խոշոր հարված էր հասցրել տնտեսությանը։ Հարվածի հետևից եկավ ու հիմա ինչպես պատասխանատուներն են ասում, բավական բարդ տարի ենք ունենալու։ Ակնհայտ է, որ 2021 թվականը լարված է լինելու, բայց ես վստահ եմ, որ համատեղ աշխատանքի արդյունքում կկարողանանք բյուջե ունենալ, որում հաշվի կառնվեն հնարավոր բոլոր ռիսկերն ու մարտահրավերները, երեկ հայտարարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, մի կողմ թողնելով տնտեսական վիճակի վրա քաղաքական գործընթացների ազդեցությունը, թերթափաստում է, որ նախորդ 2.5 տարում Հայաստանի բյուջեն այդպես էլ հեղափոխական զարգացում չունենալով թևակոխեց վիրուսի ստեղծած ճահիճը, որից ոչ մի կերպ դուրս գալ չի հաջողվում, և ահա հաջորդ մեծ հարվածը պատերազմն է։ Դժվար է ասել, թե Հայաստանի տնտեսությունը ոտքի հանելու համար դեռ քանի տարի կպահանջվի, բայց միանշանակ է, որ առնվազն խոշոր ներարկումներ են պետք։ Այն չնչին ներդրումները, որ նախորդ 2 տարում կային, ոչ մի հարց չեն լուծում, այս ուղղությամբ համալիր աշխատանք է պետք, սակայն այսօր էլ հույսը արտաքին պարտքն է։ Մհեր Գրիգորյանը չի բացառել, որ պետական պարտքի շեմը կբարձրանա, նկատում է թերթը ու շարունակում, որ փոխվարչապետը ճիշտ է, համատեղ աշխատանքով հնարավոր կլինի բեկում արձանագրել, բայց մոռացել է ավելացնել, որ հարկավոր են նաև տնտեսությունից հասկացող մասնագետներ, իրենց աշխատանքից գլուխ հանող ոլորտներից տեղյակ պաշտոնյաներ և որնի բուն աշխատանք ընդվորում, կառավարությունում, ոչ թե Facebook-ում։ Փաստը գրում է, ոչ միայն անցած տարիներին, այլև պատերազմի ընթացքում ըստ փաստական տեղեկությունների որոշ պետություններ շարունակում են զենք զինամթերք մատակարարել Ադրբեջանին։ Բազմաթիվ են ապացույցները, թե ինչպես են ինքնաթիռները Բաքու մեկնում Թել Ավիվից։ Ինչպես հայտնի է, Հայաստանը դեռ հոկտեմբերի 1-ին հետ էր կանչել Իսրայելում Հայաստանի դեսպան Արմեն Սմբատյանին, և դեռ հստակ չէ, կվերադառնա դեսպանը թե ոչ։ Օրերս ԱԳՆ-ի ամբլոկ հարթուղարը նշել էր, որ դեսպանը դեռ Երևանում է։ Թերթի տեղեկություններով տարբեր հանդիպումների ու քննարկումների ժամանակ որոշ փորձագետներ կարծիք են հայտնում, որ Իսրայելում Հայաստանի դեսպանատունը պետք է փակել, սակայն սրանք դեռ սոսկ որոշակի շրջանակների մոտեցումներ են, այս առումով պաշտոնական մոտեցում դեռևս չկա, նկատում է թերթը։ Օրագրին եթերում պարոն Սարգսյան, հիմա ուզում եմ խոսենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի նամակից ուղված Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, այն տարածվեց ԱԳՆ խողովակով, և փաստորեն Ռուսաստանի ԱԳՆ-ն համապատասխան արձագանք արեց, առանց ուշացնելու նշելով, որ Ռուսաստանը կաջակցի իր պայմանագրային պարտավորությունները ստեյության կկատարի, եթե ռազմական գործողությունները բուն Հայաստանի տարածք հասնեն, բայց մամուլը գրում է, որ Հայաստանը փաստորեն ընտրել է ավելի սահմանափակ օգնություն նախատեսող պայմանագիր, այնինչ գոյություն ունեն այլ պայմանագրաիրավական հիմքեր, որոնցով կարող էր Հայաստանը դիմել գործընկեր ռազմավարական պետությանը։ Դուք ինչպես եք գնահատում այս քայլը Հայաստանի վարչապետի, և այն կարող է արդյոք իրավիճակ փոխել ստեղծված պայմաններում։ Նախ սկսեմ նրանից, որ նամակի ամբողջական տեքստը չեմ տեսել, որտեղ կարծես թե ամբողջական տեքստը ինչ-որ նամակում կա, հրապարակված չէ, միգուցե այնտեղ ինչ-որ այլ հղումներ էլ կան, սա առաջին։ Երկրորդը, եթե պետք է Ռուսաստանի պայմանագրային բազայի մասին խոսենք, կարծում եմ, եթե պետք լինի, լրացուցիչ մեկ նամակ էլ կարող է ուղարկվել այլ պայմանագրի հիմնավորումներով, եթե դրա անհրաժեշտությունն ու կարիքը լինի, ես դժվարանում եմ պատասխանել, թե ինչու հենց այս պահին այդ նամակը ուղարկվեց, միգուցե դրա համար կար քաղաքական անհրաժեշտություն, նաև հաշվի առնելով թուրք-ադրբեջանական տանդեմի համագործակցությունը, համենայն դեպս ես չեմ կարծում, որ պայմանագրերի չնշումը նշանակում է նման պայմանագրերով կամ այլ տեսակի պայմանագրերով նախատեսված օգնության չտրամադրում կամ շրջանցում, ըստ անհրաժեշտության կարծում ռուսական կողմը պատրաստակամություն հայտնել է ցանկացած տեսակի օժանդակություն, ուրեմն տալ Հայաստանի Հանրապետության։ Խնդիրն անում է, պարոն Սարգսյան, որ հրապարակված հաղորդագրության մեջ կոնկրետ նշվում էր 97 թվականի բարեկամության համագործակցության և փոխադարձ աջակցության մասին պայմանագրի երկրորդ հոդվածը, այսինքն հղում էր արվում կոնկրետ պայմանագրի։
Այո, բնականաբար կոնկրետ պայմանագրի է հեղումարվում, նորից եմ ասում, նամակ ամբողջությամբ չեմ տեսել եւ չգիտեմ նույնիսկ հրապարակված է թե ոչ, այն հատվածը, որը հրապարակված է, այո, ճիշտ եք նշում, մի պայմանագիրներ նշված, բայց հարուսական համագործակցության վերաբերյալ պայմանագրեր կան ամենատարբեր ոլորտներում, խոսքը գնում է անվտանգության ոլորտի մասին, տասնյակ պայմանագրեր կան եւ չեմ կարծում, որ Ռուսաստանը խորշելու այդ պայմանագրերից որևէ մեկի կատարումը, եթե հայկական կողմը պաշտոնապես դիմի։ Հիմա միգուցե դիմել են այս պայմանագրով նախատեսված օգնություն ստանալու համար հաջորդի միգուցե կարելի է դիմել նաև այ պայմանագրերով օգնություն ստանալու խնդրանքով։ Այստեղ ես կարծում եմ խնդիր մենք չենք ունենալու Ռուսաստանից ստացվող աջակցության տեսանկյունից Հայաստանի Հանրապետությանը։ Հասկանալի է, եւ Հայաստանի այս նախաձեռնությունը կարող է իրավիճակ փոխել եւ ռազմաճակատում, նաեւ գուցե դիվանագիտական հա գործընթացներում, ես նկատի ունեմ նույն այդ խաղապահների հնարավոր տեղակայման հարցը, որը պատերազմի տարբեր փուլերում ակտիվորեն քննարկվեց, նույնիսկ ռազմական ռիտորտների հարց առաջացավ, մինչեւ խաղապահները Ռուսաստանն էր կարծես այդ մասին խոսում։ Դե ինչպես արդեն նշեցի, խաղապահների խնդիրը բավականին լուրջ խնդիր է, որովհետև դեռևս որոշված չէ, քննարկումների փուլում է գտնվում այն հարցը, թե ում հովանուներկո պետք է այդ խաղապահները լինեն, ինչ կոնտինգենտ պետք է լինի, արդյոք դա լինելու է ՀԱՊԿ, արդյոք դա լինելու ՄԱԿ-ի հովանուներկո, արդյոք դա լինելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևով, արդյոք դա լինելու է, ենթադրենք, ԵԱՀԿ-ի շրջանակներում ինչ-որ համաձայնության ձեռքբերում, այսինքն այս հարցերը դեռևս կան, եւ երկրորդ ամենակարևորը բնականաբար թե ինչ զինված ուժեր դրանք պետք է լինեն, որովհետեւ եթե դրանք լինեն այնպիսի զինված ուժեր, որոնք իրենցից վտանգ ներկայացնեն Իրանի համար, բնականաբար Իրանի հանգամանքը եւ Իրանի շահերը չեն կարող հաշվի չառնել, որովհետեւ Իրանի հայվանության պայմանագրապես տեղակայվում են ինչ-որ զորքեր, որոնք Իրանը կարող է համարել իր անվտանգությանը սպառնալ։ Դրա համար այս խաղապահների մասով իհարկե հիմա խնդիրները շատ են եւ վերջնական որոշում չկա։ Ամերիկյան այդ առաջարկությունը սկանդինավների, կարծում եմ, բխում էր նրանից, որ սկանդինավյան մեծ հաշվով մեր տարածաշրջանում շահեր չունի եւ նեյտրալ են այդ պետությունները, սկանդինավյան պետությունները նեյտրալ են մեր տարածաշրջանի նկատմամբ, ընդհանուր առմամբ նաեւ նեյտրալ նրանց վերաբերյալ որևէ վերապահում հնարավոր է, որ չլինի ոչ Հայաստանում, ոչ Ադրբեջանում, որովհետեւ ամենակարևոր սկզբունքներից մեկը, որը նախատեսված է նաեւ մի շարք ՄԱԿ-ի փաստաթղթերով, այդ թվում նաև հայտնի Իբրահիմի ռիպորտով, դա այն կարևոր սկզբունքն է, որ երկու կողմերի համաձայնությունը անպայման պետք է լինի խաղապահների տեղակայման համար։ Եթե կողմից մեկը համաձայն չէ, ուրեմն այդ խաղապահները ուղղակի չեն կարող տեղակայվել այդ տարածքներում։ Այնպես որ սա չափազանց կարևոր հարց է։ Հասկանալի է, պարոն Սարգսյան, գրեթե ժամանակ չունենք, շատ կարճ Իրանի նախաձեռնությանն անդրադարձեք, Իրանը տարածաշրջանային երկրների ներգրավմամբ ինչ-որ նոր նախաձեռնությամբ էր հանդես եկել, եղավ երկրների մայրաքաղաքներում։ Անկեղծ ասած, ես չեմ տեսել հայկական կողմի որևէ պաշտոնական արձագանք այդ նախաձեռնությանը, չեմ տեսել դիրքորոշում այդ նախաձեռնության վերաբերյալ։ Իհարկե հանրային հայտարարություններ եղան Իրանի արտգործնախարարի տեղակալի մակարդակով, ինչ որ գաղափարներ եւ մտքեր ընդհանուր այս փաթեթից ինքը ներկայացրեց։ Իհարկե մտահոգիչ էր այն, որ ազգերի ինքնորոշման իրավունքի վերաբերյալ որևէ հստակ դիրքորոշում չկար, բայց ես չեմ բացառում, որ միգուցե փակ հանդիպումների ժամանակ այս հարցը նույնպես քննարկվել է, բայց նորից եմ ասում, սա ինչպես եւ այլ ցանկ ասած նախաձեռնություն կարող է լինել, կարող է տեղի ունենալ, բայց չի նշանակում, որ հայկական կողմը դա պետք է ընդունի, կամ այս առաջարկը, կամ ցանկացած այլ առաջարկ, թեկուզ նույն ամերիկացիների առաջարկը, մենք բնականաբար չենք կարող հալածի ուղի տեղ ընդունել, եւ պետք է անպայմանորեն քննարկենք եւ հասկանանք, այստեղ արդյոք մենք ունենք շահեր, թե ոչ, որովհետեւ առաջին հերթին բնականաբար մեր անվտանգային խնդիրները պետք է կարգավորենք։ Հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, մնացեք 5-րդի հետ, մենք հետևում ենք իրադարձություններին։